Մարմարապետյանը այսօրերին լայնորեն քննարկում է ամուսնալի հանքի շահագործման խնդիրը, երբ տեսնում ենք նաև, որ ձերբակցության ներսում է կարծիքները բավական տարբերվում են, դուք ինչ տեսակետ ունեք, նաև որոշակի տեսակետներ են հնչում, որ մենք պատերազմող երկիր ենք, անվտանգության խնդիր կա և բյուջե այդ գումարների մուտքը, որ պետք է լինի հանքի շահագործման արդյունքում, կարող է բավական արդյունավետ օգտակար լինել երկրի համար, մյուս կողմից էլ բնապահպանները և քաղաքացիների առնվազնի հատված դեմ են և ասում են, որ դա մեծ վտանգներ է պարունակում մարդկանց առողջության և բնապահպանության տեսանկյունից։ Հիմա տեսեք, ես բնապահպան չեմ, ես հիմնվում եմ մեր շրջակա միջավայրի նախարարության կարծիքի մասնագետների հետ, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետության վարչապետի, քանի որ հասկանալի է, որ այս պահին Հայաստանի Հանրապետության վարչապետը տիրապետում է ամենա մաքսիմալ ինֆորմացիային կապված Լիդիանի հետ, որովհետև արդեն բավականին երկար ժամանակ սկսված հենց վարչապետ ընտրվելու օրվանից Հայաստանի Հանրապետության վարչապետը այդ խնդիրը ուսումնասիրել է։ Համոզար այն խնդիրներից մեկն է, որ մենք որպես ականջ ժառանգություն ենք ստացել, և հիմա որոշումը ինչ էլ որ վերջնական կայացվի, այդ որոշման տակ լինելու է Հայաստանի Հանրապետության հավասարակշռված շահը։ Սա շատ կարևոր է, որպեսզի մենք փաստենք, այսինքն չի կայացվելու անձնական, շահադիտական, ինչ-որ շրջանակների շահերը սպասարկելու միտված որոշումներ, որոշումը լինելու է Հայաստանի Հանրապետության պետական շահը ներկայացնող որոշում։ Համոսարի խնդիրը ինքը բազմակոմպոնենտ է, միանշանակ ցանկացած հանքարդյունաբերական պրոյեկտ իր մեջ պարունակում է բնապահպանական ռիսկեր, այստեղ երկրորդ կարծիք չկա, և չկա մի մարդ իմ քայլը խմբակցությունում, որը չի ընդունում այս տեսակետը, այստեղ ամբողջ խնդիրը կայանում է նրանում, երբ կշարքի նժարին են դրվում բնապահպանական ռիսկերը, որոնք բնականաբար կար, իմ համար կարող են լինել քիչ կամ շատ, մեր մյուս գործընկերների համար ավելի շատ, ավելի ընդունելի կամ չընդունելի, բայց կշարքի նժարին պիտի դրվի։ Հիմա անվտանգությունը այն կոմպոնենտներից մեկն է և շատ կարևոր։ Մեկ-մեկի մոտ տպավորություն է, որ որոշ մարդիկ մոռանում են, մենք ինչ տարածաշրջանում ենք ապրում, չավարտված պատերազմ և այլ, և փորձում են այս ամենը չորերոնիայի վերածել և այլ։ Մենք մեղադրում են, ասպես նախկին իշխանություններն էլ էին անվտանգության կոմպոնենտը դնում ցանկացած ոչ պոպուլյար որոշման տակ և առաջարկում դրան։ Բայց մենք քայլերով ենք ապացուցել, Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի զգալի մասը, Հայաստանի Հանրապետության բյուջեի բառազմական բյուջեն աննախադեպ մեծ է, այսինքն մենք բոլոր քայլերը տանում են նրան, որ պաշտպանության կոմպոնենտը, մեր երկրի անվտանգության կոմպոնենտը շատ կարևոր է, և յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար սա պետք է լինի չափորոշ։ Իհարկե մյուս կողմից էլ, եթե լսում ենք մեր բնապահպաններին, այն մարդկանց, որոնք որ կատեգորիկ դեմ են Լիդիանի շահագործմանը և բերում են իրենց փաստարկները, այստեղ իհարկե նույնպես կա անվտանգության խնդիր, որտեղ անվտանգությունը դա միայն սահմանը չէ, անվտանգությունը ենթադրում է նաև բնապահպանական անվտանգություն, բայց կրկնում եմ, որոշումը կայացվելու է հաշվի առնելով այս բոլոր ռիսկերը և իրենելու է հավասարակշռված որոշում, որովհետև իշխանությունը պատասխանատու է իր կայացրած որոշումների համար։ Հիմա եթե մենք ունենք, չգիտեմ, իմիջի խնդիր, ներդրումների հետ կապված կարող է խնդիր առաջանալ, արբիտրաժի խնդիրը, որը բաց է այդ հարցի պատասխանը, դեռևս վերջնական ստացված չի եւ այլ, թեկուզ պարզ տրամաբանությունը հուշում է նաեւ որոշ մասնագիտական շրջանակներ, որ Լիդիանը որևէ բանով կաշկանդված չէ եւ դիմելու է արբիտրաժ, այսինքն այս բոլորը հաշվի առնելով պետք է կայացվի որոշում։ Պան Կարապետյան, ձեզ համար որքանով էր ընդունելի, որ ամեն դեպքում հարցի քննարկումը Facebook-յան դաշտ տեղափոխվեց և ձեր գործընկերներն էլ այսքան միմյանց սկսեցին մեղադրանքներ հնչեցնել բացեի բաց Facebook-յան տիրույթում, կարծիքներ, հակադարձություններ եղան միմյանց, դասեր տալու փորձեր եղան միմյանց, սա ընդունել էր, պետք էր այս ձևով այս հարցի քննարկման վերաբերյալ։ Տեսեք, այսօր ես մասինելի եմ խոսել, սա առաջին դեպքը չէ, մենք կառավարության օրինակ կառուցվածքը քննարկելիս նույնպես ունեին քննադատություն, կային կողմ, դեմ և այլը, բայց վերջի վերջո խմբակցությունը կայացրեց միասնական որոշում։ Համոզարի խնդիրը շատ ավելի ցավոտ խնդիր է և որոշ մարդիկ այդ քննարկում վեր են սոցիալական մեդիա և այլը քննարկում են, իհարկե մեղադրանքները իմ համար անընդունելի են,
բայց այդ քննարկումը համարում եմ որ նորմալ, որովհետև սա նաև մեր նոր իրողություններն են ենթադրում այս ամենը, այսինքն միանձնյա միասնական չի եւ հրահանգները չի գալիս վերևից եւ խնդիրները, որոնք հասարակությանը հուզում են իր մեջ ենթադրում են որոշակի ռիսկեր, շատ բնական է, որ Միքայել Խմբակցությունը նաև բաց քննարկում է իրականացնում, իհարկե նորից կրկնում եմ անձնական դաշտ մտնել կամ ինչ-որ իրավորանքներ անընդունելի են, բայց հարցի կարևորությունը չափազանց մեծ է, չափազանց մեծ են կողմ դեմ արտահայտողների ու նաև ռիսկերի հետ կապված, այդ պայտիսկ պատճառով նաև համարում եմ, որ բնական, բայց այն մեդիայում այն նյութերը, որ Միքայելը ճակ տվեց, կբաժանվի եւ այլն, այլ ես ամենը չեմ ընդունում, չկա այդպիսի բան, մեր մոտ ընդհանրում է քննարկում շրջակա միջավայրի նախարարության եզրակացությանն եք սպասում Շմուել հետ կապված եւ կունենանք վստահ միասնական դիրքորոշում այս հարցում։ Որևէ այսպես անհանգստություն մտահոգություն չունեք, որ կարող է հանքի շահագործման դեպքում իշխանության իշխող ուժի վարկանիշը նվազի։ Վարկանիշը դա ինքնանպատակ չէ մեզ համար եւ այդ բարձր վարկանիշը կամ այն բարձր քվեն, որ մենք ստացել ենք որպես իշխանություն Հայաստանի Հանրապետության քաղաքացու կողմից, նաև թույլ է տալիս մեզ կայացնելու ցավոտ որոշումներ, որի կայացման արդյունքում մենք կարող ենք ունենալ վարկանիշի կորուստ։ Դեպի ամեն դեպքում հաջորդ ընտրություններին Հայաստանի Հանրապետության քաղաքացին կորոշի, կվստահի, քվեն կտա, թե չի տա։ Մեզ համար իշխանությունը ինքնանպատակ չէ, իշխանություն հանուն իշխանության չէ մեր կարգախոսը, իսկ պատճառով մենք ունենք որպես իշխանություն պատասխանատվություն, քաղաքական պատասխանատվություն, պատասխանատվություն մեր երկրի անվտանգության, մեր բնապահպանության եւ այլ բոլոր խնդիրների եւ բոլոր մեր որոշումները կայացվել, կայացում եւ կայացվելու են իշխան Հայաստանի Հանրապետության։ Անկարավետյան ապրիլյան հանձնաժողովի աշխատանքը ինչ փուլում է, արդյոք արդյունավետ է իսկապես ընդհանուր աշխատանքները, այնպես է ինչպես դուք էիք սպասում։ Անկեղծ ասած, քննիչ հանձնաժողովի փորձ ես չունեի, աշխատանքները ընթանում են ըստ մեր հաստատված գրաֆիկի, ստանում ենք բազմաթիվ փաստաթղթեր, փաստաթղթերի ստացման ծավալներն են մեծացել պահանջվող, որովհետև յուրաքանչյուր ստացած փաստաթուղթը ենթադրում է նոր փաստաթղթեր, հիմա ավելի շատ վերջին մեկ շաբաթ ավելի շատ աշխատում ենք փաստաթղթերի վրա, վստահ եմ եկող շաբաթվանից նորից կսկսենք հրավիրել մարդկանց, բնական նորմալ շատ բան իհարկե ասել չենք կարող, աշխատանքները ընթանում են ըստ մեր հաստատված գրաֆիկի։ Եղել են արդեն անձինք, ովքեր եկել են եւ պատասխանել են ձեր հարցերին։ Այո, ունեցել ենք մարդիկ, որոնք եկել են, պատասխանել են, որոշ պատասխաններ եղել են մեզ համար բավարար, որոշ պատասխաններ առաջացրել են նոր հարցեր, ենթադրվում է նոր հրավիրալներ կունենանք, աշխատանքները ընթանում են նորմալ։ Այսքան հենց զինվորական, այսպես շրջանակներից են եղել հրավիրալները։ Այս պահի դրությամբ բոլոր հրավիրալները եղել են զինվորական, ներկա կամ նախկին պաշտոնյաներ։ Հան Կարապետյան, ընդհանուր առմամբ ստացվելու են, այսինքն այն հարցերի պատասխանները, որոնց համար է, որոնց նպատակով է ստեղծվել քննիչ հանձնաժողովը։ Մեր լիազորության սահմաններում, ինչքանով որ մեզ օրենքը թույլ է տալիս, մենք ուսումնասիրում ենք բոլոր ապրիլյանի հետ կապված բոլոր փաստաթղթերը, փորձում ենք լսել բոլոր այն մարդկանց, օրենքի թույլատրելի սահմանում մենք անելու ենք ու անում ենք հնարավորը, որպեսզի ստանանք այդ բոլոր հարցերի պատասխանները։ Եվ դառնալով Ադրբեջանի հետագա խնդրի, այսօր էլ նաև արտաքին գործերի նախարարն է նշել, որ այնտեղ հայ-ադրբեջանական քաղաքականությունը շարունակվում է, եւ սրան զուգահեռ մեր բանակի ուժեղացումը եւ պարբերաբար ձեռքբերող զինատեսակները, այս ամենը նաև ուղերձ է Ադրբեջանին, որ մեր երկիրը պատրաստ է պատերազմի, քանի որ այդ երկրի կողմից, բարձրագույն ղեկավարության կողմից պարբերաբար հնչեցվում են խոսքեր, որ իրենք պատերազմ դեռաբարտված չէ եւ իրենք Պատերազմը դեռավատված չէ, այստեղ երկրորդ կարծիք կարծում եմ չկա, մեր գործողությունների տրամաբանությունը մենք բազմաթիվ անգամներ նշել ենք, ապահովել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետությունների անվտանգությունը եւ ունենք մեր ծրագիրը կապված ռազմավարության հետ, զինտեխնիկայի հետ եւ այլն, եւ ուշադիր հետեւում ենք մեր հարևանի զինված ուժերում
տեղի ունեցող բոլոր պրոցեսներին եւ մեր քայլերը միտված են հակակշռելու, հաճախ նաեւ առաջանցիկ ինչ որ գործողություններ կատարելու, որպեսզի հարկ եղած դեպքում խաղաղությունը պարտադրվի։ Եվ ուզեի անդրադառնալ նաեւ սոցիալական խնդրին եւ նշում եմ Պաշտպանության նախարարը, որ իր տեսակետով պարզապես մոլորվել է զինվորը, որ հայտնվել է նաև Ադրբեջանի տարածքում, այս առումով նաև Ադրբեջանի դիրքորոշումը, դուք ինչպես եք գնահատում, երբ այսինքն նման միջադեպ է տեղի ունենում և տեսնում ենք, որ բավական դժվարանում է գործընթացը հետո տվյալ զինվորին մեկ երկրի վերադարձը։ Տեսեք, երբ մենք խոսում ենք մեր անվտանգության համակարգում առկա խնդիրների մասին, մենք խոսում ենք ամբողջ ասպեկտով, այդ թվում նաև նմանատիպ խնդիրների։ Միանշանակ մեր գործողությունները պիտի միտված լինեն նրան, որպեսզի մենք բացառենք նման դեպքերը։ Հիմա ավելի մանրամասն, քանի որ նաև Պաշտպանության նախարարությունն է խնդրով զբաղվում, այստեղ մենք շատ անելիք չունենք, որևէ նոր բան ասելու չունեմ, մեր պաշտպանության նախարարը, պաշտպանության նախարարությունը, մեր արտաքին գործերի գերատեսչությունը այս պրոցեսի հետ կապված ձեռնարկում են բոլոր անհրաժեշտ քայլերը, որպեսզի մենք մեր զինվորին բերենք, բայց ինչ վերաբերվում է մեզ որպես օրենսդիր մարմին, մենք այն պրոցեսը, որ սկսվել է ազգային ժողովի ընտրություններից հետո, շարունակական է և մենք հանձնաժողովով փորձում ենք գտնել այն օրենսդրական լուծումները, որպեսզի համակարգային փոփոխությունների արդյունքում զինված ուժերում մենք բացառենք կամ հնարավորինս քչացնենք նման երևույթները, ինքնախեղումները եւ այլ, այն բոլոր բացական երևույթները։